Այս ամիս մայրաթորի հրատարակչական բաժինը լույս է ընծայել պատմաբան Վրեժ Վարդանյանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ և Սուրբ Սահակ Պարթև կաթողիկոսների մասին նոր ուսումնասիրությունը։ Պատմաբանը մանրամասնորեն անդրադառնում է մեկ դարից ավելի տևած ամենախոշոր իրադարձություններին. Հայոց քրիստոնեական դարձին, հայ առաքելական եկեղեցուն, նվիրապետական կառույցի ձևավորմանը, վանական համակարգին և Սուրբ Էջմիածնի հիմնադրմանը, այդ ամենը քաղաքական ֆոնի վերլուծությամբ, նշում է գրքի խմբագիր Վահե Թորոսյանը։ Շարադրել և ուսումնասիրել Սուրբ Գրիգոր Լուսավորչի գործունեությունը առանց քաղաքական պատմության անդրադարձի անհնար է։ Գրքի կարևոր հատկանիշներից մեկը սկզբնաղբյուրային լայն հենքն է, այսինքն ներկայացված են ոչ միայն հայկական, այլև օտար սկզբնաղբյուրները երկու հայրապետների գործունեության ժամանակի վերաբերյալ, այլև մասնագիտական գրականության մեջ, հայագիտության մեջ նրանց գործունեության մասին առկա նաև իրարամերժ տեսակետները, քննության են առնված և ներկայացված է հեղինակի տեսակետը այս կամ այն կարծիքի վերաբերյալ, համերաշխում է, հերքում է դրանք, թե ներկայացնում են թերցողին։ Ուսումնասիրությունը Լուսավորչի տան հիմնադրի, հայոց առաջին կաթողիկոսի և տոհմից վերջին հայրապետի Սահակ Պարթևի մասին է, թե գործունեությունը, թե կենսագրական տվյալները։ Մանրամասն ներկայացված է Լուսավորչի ծագումը, մեկ տեղում են ամբարված մինչ այս ոչ շատ հայտնի տեսակետներ։ Հեղինակին հաջողվել է պարզ հասկանալի շարադրանքով աղբյուրային խաղվածքների աշխարհաբար փոխադրմամբ գիտական հարուստ հենքով հետաքրքիր տեղեկույթ շարադրել։ Ընթերցողները կգտնեն շատ բազմաթիվ հետաքրքիր տեղեկություններ, որոնք վստահաբար նրանց համար նորույթ կլինեն, որովհետև դպրոցական դասագրքերից և այսպես ասած բուհական ձեռնարկներում ընդգրկված չեն և այստեղ նրանք կգտնեն այդ տեղեկությունները, ուսումնասիրությունները։ Եվ իհարկե, քանի որ շարադրված է մի հեղինակի կողմից, որ ունի երկար տարիների գիտական ուսումնասիրության փորձ, հարուստ փորձ, բազմաթիվ մենագրությունների հեղինակ է և նաև հմուտ է գրաբար տեքստերն ընթերցելու, նրանք աշխարհաբարի փոխադրելու գործում։ Ոչ պակաս հետաքրքրական է Սուրբ Սահակ Պարթև կաթողիկոսի գործունեությունը, դրան նվիրված է գրքի երկրորդ մասը։ Թեև Վրեժ Վարդանյանը եկեղեցու պատմության մասնագետ չի, 6 տարի առաջ նրա նախորդ աշխատությունը, որը կոչվում էր Հայոց եկեղեցին վաղ միջնադարի քաղաքական խաչողիներում, նույնպես այս թեմաների շուրջ էր։ Նոր գիրքն արդեն կա Մայրաթորի երկու գրատներում։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։